ներ ապրողի ներկայությունը խնդիր հարուցեց հանձնաժողովի անդամների առջև եւ նրանք չցանկացան, որպեսզի հանձնաժողովը տեղի ունենա բաց եւ բաց մտքերի փոխանակություն տեղի ունենա։ Բացի այդ, դուք տեսաք, որ ես նաեւ հրավիրել էի Արցախի ներկայացուցիչներին, այդ թվում նաեւ Արցախի ազգային ժողովի պատգամավոր Վահան Բադասյանին եւ նաեւ մտավորականության ներկայացուցիչ կար, նրանք էին ցանկանում եւ պատրաստ էին իրենց մտքերը փոխանցեին հանձնաժողովի անդամներին, ինչդեռ հանձնաժողովը չցանկացավ իրենց լսել եւ որոշումը նույնիսկ իմ կարծիքը չցանկացան լսել, թե ես արդյոք ցանկանում եմ, որ միստը փակ լինի կամ բաց լինի։ Եվ տեսակ ինչպիսի ավտորիտար որոշման ներքո այսպես արագ որոշեցին, որ միստը պետք է փակ լինի։ Եվ այդ փակնիստի ընթացքում իհարկե որևիցե նոր հիմնավորում չհնչեց, թե ինչու պետք է այսպիսի օրինագիծ չընդունվի ազգային ժողովի կողմից։ Ուղղակի խնդիրը այն է, որ հորդորել ինձ, որպեսզի այս օրինագիծը ես հետ վերցնեմ, հետ կանչեմ, ինչդեռ ես շարունակեցի քննել, որ օրինագիծը պետք է ներկայացվի եւ պետք է քննարկվի ազգային ժողովում։